Բարձրացրեց սոցցանցերում Քրիստինեն, խոսքը վերաբերվում է Վանաձորի դեպքի հետ կապված։ Ես քիչ առաջ ճիշտ ասած լուսանկարների հետ ծանոթացա, ամեն ինչ շատ զարգրելի է, նաև հիշեցինք հայաբական դաշնակցության, ես երկուսն էի տպավորել, բայց 4 կալանավոր մարդեր, թե ինչ արեցին Գյումրիում, եւ կալանավորեցին մոտավորապես կես տարի, չէ՞, 5 ամիս, 6 ամիս կալանավորված պահեցին։ Հիմա մենք հետևենք, տեսնենք, թե ինչ է լինելու լկտիության, սանձարձակության սահմանները, եթե Քրիստինա մանրամասներ ունեք, կխնդրեի ներկայացնել։ Շաբաթ օրը ես խոսեցի Լոռու մարզում բնակվող քաղաքացու հետ, պարզ քաղաքացու հետ, ով ինձ ներկայացրեց միջադեպը, միջադեպի մանրամասները, եւ իսկապես տեղի ունեցել սահմռկեցուցիչ միջադեպ, քաղաքացիները ըստ քաղաքացու փոխանցման ծեծի են ենթարկվել, բռնության են ենթարկվել, դաժան ծեծի են ենթարկվել մի քանի տասնյակ բարեկների, բարեկային ծառայության աշխատակիցների կողմից, առիթը եղել է Շարասյան համար, Նիկոլ Փաշինյանի Շարասյան համար ճանապարհը ազատելու փորձը, որի ընթացքում նախ եղել է լեզվակրիվ, հետո համադրված անձնակազմով կազմակերպված փաստորեն ծեծ, որի արդյունքում երկու քաղաքացի, այդ թվում նաև անչափահաս Լոռու մարզի բնակիչ հայտնվել է հիվանդանոցում։ Քաղաքացիները խնդրում էին բարձրաձայնել այս դեպքի մասին, որովհետև նախադրյալներ կային, որ կարող են ճնշումներ գործադրվել։ Ես ուղղակի փորձելով չխախտել որևէ մեկի անմեղության կանխարգելքը, փորձելով հնարավորինս ներկայացնել օբյեկտիվ իրականությունը, այսպեսին է պատկերը։ Մենք ունենք միջադեպ, դա արդեն հաստատված է, դրա մասին անգամ մարդու իրավունքների, Նիկոլ Փաշինյանի մարդու իրավունքների գրասենյակը հայտարարություն տարածեց։ Երկու կողմ է ունեցել միջադեպ, մի կողմում բարեկային ծառայության աշխատակիցներն են, սա չի երկվել, մյուս կողմում հիվանդանոցում հայտնված քաղաքացիներն են։ Այսինքն միջադեպի արդյունքում միայն քաղաքացիներն են ստացել վնասվածքներ, այդ թվում նաև ծանր կոտրվածքներ, այդ թվում նաև անչափահասը։ Հիմա միտում եմ տեսնում, վտանգ եմ զգում, դրա համար եմ նաև շատ կարևորում այս թեմայի մասին խոսելը, որ կարող է փորձ արվել, հակառակը շուտ տալ եւ փորձել այնպեսի պատկեր ստանալ, որ քաղաքացիներն են ինչ որ բան։ Ոնց միշտ անում են, էլի։ Ոնց որ մենք տեսնում ենք, սա այս դեպքը նաեւ հետևանք է այն անպատժելության մտնոլորտի, որը ստեղծվել է, դուք քիշեցիք Գյումրու դեպքը, Սոնա Մնացականյանի սպանությունը, որի հղի կնոջ Երևանի փողոցներում, որի գործի առաջությամբ որևէ մեկը միջև այժմ պատժված չէ, ապարանի դեպքը, որը անհասկանալի է ինչ եղավ ու ով պատժվեց այդ դեպքի հետևանքով, այսինքն ոստիկանապետության վերածված Հայաստանի Հանրապետություն, որտեղ մի քանի տասնյակ ընդամենը պետությունը աշխատում է, պետական մարմինները, մի քանի տասնյակ հոգու անվտանգությունը ապահովելու համար, եւ ի հակառակ հասարակական հանրային շահի այս բանի հետ գործ ունենք, դրա համար եմ նաեւ բոլոր իրավապաշտպան անձանց կազմակերպությունների ուշադրությունը հրավիրում, որ թույլ չտանք հանկարծ քաղաքացիների իրավունքները ոտնահարվի, ճնշումներ գործադրվեն եւ օգնենք իրավունքները պաշտպանելուն։ Ես փորձում եմ կապել քաղաքացիների հետ խոսակցությունների, խոսելով նրանց հետ եւ հասկանալով ինչով կարող ենք օգնել, որտեւ դա պարտականություն է, ոչ թե բարի կամ կաման, դա պարտականություն է, որովհետեւ էլի եմ կրկնում, ցավոք սրտի մենք այն վիճակում ենք, որ պետությունը եւ պետական մարմինները ոչ թե հայերի, հայ ժողովրդի շահն են պաշտպանում, այսինքն քաղաքացին չի կարող հույս ունենալ, որ իր ոտնահարված իրավունքը պետական մարմինները պիտի պաշտպանեն, կարող է հույս ունենալ, որ ազգային ուժերը, այն մարդիկ, ովքեր ինքը ձայն է տվել կամ գուցե ձայն չի տվել, կապ չունի, ովքեր այդ ազգային ուժն են ներկայացնում, իրավապաշտպան ազգային կազմակերպությունները, ցավոք մենք այս վիճակում ենք հիմա։ Սա է Լոռու դեպքի ինձ հայտնի գոնե այս պահին մանրամասները շարունակում են տեղի այն բոլոր գործիքական, որ նաև մյուս դեպքերի մասին է նորից ու նորից բարձրաձայնել խոսքը։ Պատգամավորական մանդատը ցույլ է տալիս մի քիչ ավելի շատ լիազորություններ եւ այսինքն տարբեր հարցերի շուրջ պարզաբանումներ ստանալ, բարձրացնել այդ հարցերը, ավելի հնչեղ դարձնել քաղաքացիների հետ խորհրդակցաբար կարվի այն ամենը, ինչը նրանք անհրաժեշտ կգտնեն, որտեղ էլ եմ կրկնում, մենք ոչ թե գործ ունենք միջադեպի այդ ուղակի, որտեղ այսպես ասում ենք, անցնում ենք մարդկային ճակատագրերի խեղման հետ գործունենք, հերթական դեպքի, դրա համար կենտրոնում իրենք են, իրենք իրենց հետ խորհրդակցաբար ինչպես նպատակահարմար համարեն, այնպես որ ավելի չտուժեն, որովհետև արդեն առողջությանը հասցրվել է վնաս, կփորձենք հնարավորինս օգտակար լինել։ Շատ լավ, ԱԱՑ-ը ես քիչ առաջ էլա ձեր գործընկերոջ այս հարցը տվեցի, ԱԱՑ-ի արխիվների ոչնչացման հարցը, փնտրեմ։
Այսպիսի պարագայում, այսպիսի իշխանության պարագայում, որևէ ողջամիտ մարդու մոտ չի կարող կասկած չառաջանալ, որ իրենք այս օրենսդրական փոփոխությունը, հիշեցնեմ, որ բերում եմ օրենքի փոփոխության առաջարկ, որով նախատեսվում է ԱԱՑ արխիվները բացի հանրային դարձնելուց, նաև ոչնչացման լիազորություն տալ համապատասխան մարմնին, այսինքն ԱԱՑ-ին, որևէ խելամիտ մարդու մոտ չի կարող այստեղ կասկած չառաջացնել այսպիսի իշխանության պարագայում, որ կան հետքեր, որոնք իրենք փորձում մեն կոչկել։ Ես միայն շատ ծանր իրականում համատություն պիտի անեմ, բայց ինչպես է Էրդողանը հիմա հայտարարում, որ եկեք նայեք Թուրքիայի արխիվները ցեղասպանության վերաբերյալ որևէ բան չեք գտնի, որովհետև ոչնչացվել են, իհարկե չեն գտնի, որովհետև պետությունը իրենք զբաղվել են դրա հետևողական ոչնչացման, որպեսզի որևէ փաստաթուղթ չպահպանվի, որը կվկայի իրենց մեղքը։ Ես այդ օրենքի նախագծի հրապարակ բերելուց հետո այդ համատությունը ինձ հանգիստ չի տալիս, որովհետև մենք անթադ նույն ձեռագիրն ենք տեսնում, մենք նույն ձեռագիրն ենք տեսնում այս դրվագով, տեսնում ենք նույն ձեռագիրը կոնկրետ մարդկանց, հայամետ գործիչների Հայաստան մուտքը արգելելու, ովքեր պարզվում է, որ արգելված են այդ մարդկանց մուտքը Ադրբեջան, տեսնում ենք Հայաստանի փաստացի ղեկավարների և թշնամական պետությունների ղեկավարների սինխրոնիզացված գործողություններ, համադրված բացառիկ, որը չէր կարող լինել պատահականության արդյունքում, դա կարող է լինել միայն համակարգված գործողությունների և համադրման արդյունքում աշխատանքների, ու սրանց ենթադրում ենք այդ փակ դռների հետևում ժամերով ինչ են բանակցում։ Ապնիստը, Ալիևի շարունակվող լկտի տերորիստական հայտարարությունները մեր իրականությունը Հապկնիստին հատկապես է ուզում անադառնալ, որտեվ կարծում եմ այստեղ բացահայտությունների մեր հանրությանը ներկայացնելու կարիքը, որտեղ հերթական դրվագով մեզ փորձում են որևէ հայտարարության չստորագրելը, որը չեն էլ պարզաբանում, ներկայացնել որպես ինքնիշխանության դրսևորում։ Այսինքն տեսեք ինչքան ինքնիշխան ենք, որ կարողանում ենք Հապկնիստ հրավիրել Երևանում ու փաստաթուղթ են առաջարկում, մենք էլ չենք ստորագրում։ Նախ ինքնիշխանները, ովքեր ինքնիշխանության անվան տակ էին ներկայացնում մի քանի տարի առաջ նույն Ռուսաստանի Դաշնության նախագահին չդիմավորելը, հիմա գնում են ժամերով կանգնում են, որպեսզի դիմավորեն և բանան են, հա, այսինքն, և էլի եմ կրկնում, իրական ինքնիշխանությունը այն է, երբ քո տարածք ինքնիշխան չես թողնում, որ թշնամին մուտք գործի, երբ մուտք է գործում, կարողանում ես դուրս անել, երբ չես թողնում, որ քո տարածքում քո երկրի դրոշը կամ Արցախի դրոշը ջնջեն, պղծեն, այդ է ինքնիշխանությունը, եթե բան լինի։ Հիմա Հապնիստի վերաբերյալ, գիտեք, ես առիթ ունեցել եմ աշխատել ըստ էության հայկական լոբիստական կազմակերպությունում, խոսքը Հայդատի Եվրոպայի գրասենյակն է, որը զբաղվում է հայկական շահերի առաջխաղացմամբ, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի երաշխավորմամբ և այնպես անելով, որ միջազգային հարթակներում դրա մասին խոսեն, հակահայկական բանաձևերը չընդունվեն և հայանպաստ բանաձևերը ընդունվեն։ Նկատի ունեմ լոբիստական աշխատանքի դրվագներին, գոնե կարող եմ ասել ծանոթ են, և մի պարզ ճշմարտություն կա։ Եթե դու ուզում ես որևէ հայանպաստ բանաձև ընդունվի, որևէ հայտարարություն ընդունվի, որևէ բարեփոխում ընդունվի կամ հայանպաստ բանաձև չընդունվի, դա տևական աշխատանք է, դա ամիսներով, անգամ մի բառի համար աշխատանք է, դա բազմաթիվ հանդիպումներ են, բազմաթիվ զրույցներ են, դիվանագիտական ծանրագույն աշխատանք է, գիշեր ցերեկ, դա կազմակերպված աշխատանք է, դա բոլոր կապերի գործադրում է, և ոչ միայն պաշտոնական, այլ նաև ոչ պաշտոնական, ընթրիկ կլինի, հանդիպում ջերմ զրույց կլինի, գրկախառնություն կլինի, ծնունդ շնորհավորեր կլինի, միայն սա անելով, հետո անելով են նվազագույն անհրաժեշտը, տեքստը պատրաստելով, բոլոր կողմերի հետ խոսելով, նախապես համադրելով և հետո արդեն երևացող աշխատանք անել, դա ներկայացնելով բաց հանդիպմանը, դու կարող ես հույս ունենալ, որ քո առաջարկները կարող են ընդունվել և սա էլ դեռ ամբողջը չէ, միատ էլ պետք է բլոկել թշնամական երկրի գործողությունները։ Ես հիմա հարց ունեմ, այս աշխատանքից ի՞նչ է կարծում մեր հանրությունը, որևէ մասը արվել է գագաթնաժողովից ընդառաջ, որ բանը մեզ հիմա հայտարարում են, որ մեր առաջարկները քանի որ չեն ընդունվել, դրա համար բան չեմ ստորագրում, ի՞նչ է կարծում Արադ Միրզոյանը, քանի հոգու հետ է առանձնապես խոսել իր կոլեգաների, արտաքին գործերի նախարարությունների, քանի տեքստ են փոխանակվել, քանի հանդիպում է արել, որ այդ առաջարկը ընդունվի, Նիկոլ Փաշինյանը Բելարուսի նախագահի հետ այդ թվում նաև խոսել է, որ այդ առաջարկը ընդունվի, թե գնաց է հրապարակային, սա իմ առաջարկն է, դե չեք ընդունում, ուրեմն մեղավորը դուք եք։ Այսինքն, էլի հերթական դրվագով մենք տեսնում ենք, որ մի շահի PR-ի համար, մի անձի PR-ի համար, որպիսի այդ բանը վերնագրերը ստանան ինքնիշխան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան ղեկավարը, այնքան
դուխ ունի, որ չի ստորագրում վերջնական հայտարարությունը հապկի, բան է անում, ուրիշ բառ չեմ գտնի, փուռն է տրվում երկրի շահը։ Մենք նույն դրվագը տեսել ենք աշխարհի ամենաթանկ սելֆիի բանով, այդ ապրանքներով, որ սուերը գնվեցին, այդ գումար ծախսվեց, դրա փոխարեն չգնվեցին տոր համակարգեր, որոնք շատ նախատեսված էին գնումների պլանով, որոնք շատ ավելի անհրաժեշտ էին Հայաստանին, որոնք կօգտագործվեին բայրակթարների դեմ, փոխարենը չենք ունենա ըստ էության անօգտագործելի թանկեր, թանկարժեք զենքեր, եւ այդ ամենը ինչի համար, հաստորեն մի նկարի համար, հիմա նույնը, մի քանի վերնագրի համար, մենք տեսնում ենք, որ կարևորագույն բանը, ըստ էության կարևորագույն իրադարձությունը քաղաքական Հայաստանի համար ապարտվեց անարդյունք։ Եվ այստեղ չեմ իրականում խելամիտ որևէ մեկը չի կարող գլուխ գովալ, որ իր նախագահության պայմաններում, երբ ինքը տևական ժամանակ կառույցի նախագահ է, իր մայրաքաղաքում անցկացված խորհրդավարժողովի ժամանակ չի կարողացել այնպես անել, որ հայանպաստ բանաձև ընդունվի։ Եվ մայրենի նկատմամբ այս ոտնձգությունները եւ գործերը խնդրեմ զողացնելի պարազատներին։ Մեզ մի իրականության մեջ են դրել, որ այնքան սահմռկեցուցիչ իրադարձություններ են իրար հաջորդում, որ չես կարողանում մեկի վրա կենտրոնանալ, մեկը մեկից հոգեցուց, այսինքն քեզ շոկի մեջ գցող, որովհետեւ աննախադեպ բառի ամենավատ իմաստով, որոնց քո հասարակությունը պարզապես պատրաստ չի եւ վատ մղձավանջում անգամ չի պատկերացնում, որ նման բան կարող է լինել, եւ այս բան հետեւողականորեն բերվում են այսպիսի բաներ, սրան զուգահեռ վաղաժամ դնում ենք տոնածառը, բերվում են ինչ-որ համերգներ, ափյոմպես հասարակությունը պահվում է թմբիրի մեջ, որպիսի այս արանքում ընդհանան մեր ճակատագիրը որոշող այդ բանակցությունները ու ձեռք բերվեն համաձայնություններ, որոնք հետո պիտի բանանեն, կայանգնեցնեն մեզ կայացած փաստի առջև, այսինքն ասեն, դե արդեն ստորագրել ենք, պայմանավորվել ենք, ինչ պիտի անենք։ Սրանց դեպքերի, այսպիսի դեպքերից մեկն է ծնողների նկատմամբ աննախադեպ, ուղղակի նմանը չունեցող, այդ լկտիության առումով նմանը չունեցող հետապնդումը, ինչ է տեղի ունեցել, ովքեր տեղյակ չեն, նախ սեպտեմբերի 21-ին սրբավայր համարվում Եռաբլուրում ուժ է կիրառվել, ապորինի ուժ, ուժ կիրառվելը որն է, քաշտալով զոհվածների նահատակների ծնողներին հեռացրել են Եռաբլուրից մի հոգու ճանապարհ ազատելու եւ նկարներ ստանալու համար, փաստորեն նահատակների ծնողներին քաշտալով հեռացրել են Եռաբլուրից, որ հետո այդ մի հոգին գնա այդ նույն նահատակների չիլիմների խոնարհվի այդ նկարը ստանան։ Մի հատ այդ պատկերները, որ ցնցեց հասարակությունը, ու այսքանից հետո լկտիություն են ունեցել այդ մարդկանց նկատմամբ քրեական գործ հարուցելու գոնե բանան էլ, այդպիսի տեղեկություն տարածվեց, այս առումով էլ ծնողների հետ կապի մեջ ենք, նրանց ասել ենք, որ ցանկացած հարցով պարտավոր ենք իրենց կողքը լինել էլի, եւ եթե որևէ օգնության կարիք ունենան փաստաբանական օգնությունից միջև հանրայնացում թեմայի, էլի իրենք են որոշում իհարկե, որտեղ էլի անկյունակարում կենտրոնում իրանք են, պիտի մենակ այսպիսի վիճակում հայտնողների իմանան, որ իրենք մենակ չեն, ու երբ ասում եմ մենակ չեն, խոսքը նրա մասին չի, որ Հայաստան Դաշնքի պատգամավորներ են, հասարակության առողջ զանգված իսկապես այդ մարդկանց կողքին է, ու մեր խնդիրը դա ցույց տալն է, մենակ չեն ազգային մարդիկ, այս երկրում պայքարը շարունակող մարդիկ մենակ չպիտի մնան, դա հիմա այս փուլի ամենակարևորն է, որտեվ այդպիսի բան կա, չէ՞, ֆաշիստական Գերմանիայի ժամանակաշրջանի, ֆաշիստական ժամանակաշրջանի մասին տարածված, որ ես լրացի, երբ եկան կոմունիստների հետևից, ես լրացի, երբ եկան լիբերալների հետևից, հետո երբ եկան իմ հետևից, այլ մարդ չկար, որ խոսեր։ Հիմա մենք դա պիտի թույլ չտանք։ Ցանկացած այս իշխանության ապորինություն, ում նկատմամբ ապորինի բան է իրականացնում, անկախ մեր վերաբերմունքից, ծնողներին սա չի վերաբերվում, քաղաքական կլինի, ցանկացած պետք է կանգնել այդ մարդու կողքը, որովհետև այս իշխանության նպատակը բոլորիս ջլատելը եւ առանձին-առանձին կոտրելն է։ Եվ մարտավարության փոփոխությունը ինչպիսին է լինելու, այսօր ընդհանրդ այդ հարցերն էին տալիս։ Հա, նախ ես ամեն առիթով ասում եմ, որ ազգային ուժերի, եթե ուզում ենք ընդդիմության ամենակարևոր ռեսուրսը, երևի միակ ռեսուրսը, ամենաթանկ ռեսուրսը այդ բոլոր մարդիկ են, ովքեր մեզ հիմա այսպիսի հարցեր են տալիս, ընդդիմության ունեցած ռեսուրսների, դա որ այդպես եք ասում, որտեղ էլի ինչ-որ արձագանքներ եղավ, սիրով էլի, եթե արձագանքներ կան, պետք է մենք պատասխանենք, ամենա ընդդիմության ունեցած ռեսուրսների մասին պատկերացումները իրենք չափազանցված են, բայց մի բան, որը թերագնահատված է, դա մարդկային ռեսուրսներ, մարդիկ, ովքեր այդ ազգային գաղափարակրողները, ովքեր ամեն, չնայած հիասթափությանը, չնայած կյանքի ծայն պայմաններին, որովհետև մեր երկրում ապրելը հեշտ չի, ամեն անգամ ականջալուր են լինում այս ուժերի կոչին, գալիս են, կանգնում են ժամերով հրապարակներ, երթերի են մասնակցում փոփոխության հույսով, հետևապես
այդ մարդիկ մեր ամենաթանկ ռեսուրսներն ու իրենց մենք կորցնելու իրավունք չունենք։ Ամեն ինչ պիտի պատտվի դրա շուրջ։ Ես միայն կարող եմ ասել, որ ցանկացած բան, բացի նպատակի փոփոխությունից, թույլատրելի եւ ընկալելի է։ Նպատակն է, որ պիտի մնա ամփոփող, այսինքն այս իշխանությունները պիտի հեռանան, որ մենք ապրելու իրավունք ունենանք։ Այո։ Հիմա մնացածը դուք նախորդ հյուրին, որին գործընկերն է, հարցնում էիք, բայց երբ որ կա Արցախի առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, երրորդ նախագահ, ինչպես է ստացվում, որ դա կարող է չլինել այդ նպատակը, թվում է, թե պարզ է նպատակը, մի կողմն էլ հսկայական ուժ ունի։ Դրան ի դեպ նախագահներից մեկը պատասխանեց, որտեվ մենք սովոր չենք ներքին թշնամու դեմ կռվել։ Մենք դա նոր ենք սովոր, իսկապես, արտաքին թշնամու դեմ, այո, այդ մարդիկ ամենաարդյունավետ կռիվն են տվել։ 90-ականներին ներքին թշնամուն ի պատիվ իրենց հաղթեցին։ Հաղթել են, բայց էլի ներքին թշնամին, որը չուներ, այս չափի լիազորություններ եւ գիտեք 90-ականների կազմակերպված չէր, այսպիսի արտաքին աջակցություն չուներ, մասշտաբի չուներ, այո, բայց նաեւ նկարտումները, ծրագրերը, նկարտումները իհարկե նույնն են, բայց ի տարբերություն 90-ականների իշխանության, որը կարծում եմ բան չկա, բոլորը գիտեն օրինակ դաշնակցականների վերաբերմունքը, առաջին նախագահի վերաբերյալ, բայց այդ իշխանությունը միատար չէր եւ կար ազգային թեվ առնվազն, որը ի վերջո հաղթեց, ցավոք սրտի մենք այս պարագայում, բայց իրենք ճիշտ դացին էլի, ու պիտի հաղթեն նաեւ այստեղ, ցավոք սրտի մենք այս պարագայում ունենք ունիտար ապազգային իշխանություն, միասնական մի նպատակ աթորի շուրջ միավորված, ովքեր իրենց այդ բանով կորցնելու ոչինչ չունելով դառնում են այսքան վտանգավոր։ Հիմա մենք, այո, ընդդիմությունը ազգային ուժերը, ովքեր տարիներ շարունակ կառուցել են համակարգերը, բանակից սկսած, արտաքին գործերի նախարարություն, այսինքն կառուցել են պետական համակարգեր, ի վերջո զրոյից գրեթե սարքել են պետություն, շատ խնդիրներ ունեցող, բայց պետություն, ինքնիշխան պետություն, որը բանակը պաշտպանում է իր սահմանները, հիմա ստիպված է սովորել, ինչպես պետք է կռվել սեփական երկրի ներսում հայի ազգան ունեցողների դեմ։ Սա իսկապես մեր գլխավոր խնդիրն է։ Դրա համար, այո, մարտավարությունը ըստ գնահատականների օգտագործում են եւ փողոցային պայքարի ձևը, եւ ազգային ժողովը։ Ես գիտեմ, որ դուք այդ տեսակետի երկար ժամանակակրողներից եք, հիմա այստեղ գալով, այսինքն բանի, որ շատ հաճախ ասում են եւ ճիշտ են ասում, որ բայց մենակ փողոցով չլինի, մենակ որևէ գործիքով չլինելու, ոչ միայն փողոցով է լինելու, ոչ միայն դիվանագիտությամբ է լինելու, ոչ միայն ազգային ժողովով է լինելու, որևէ մեկը իլյուզիան չունի, որ ազգային ժողովի ելույթով կարող է Հայաստանում իշխանություն փոխվել, բայց դրանք գործիքներ են, որոնք մենք շռայլություն չունենք, չօգտագործել ենք, չունենք այդ շռայլությունը, եւ այդ գործիքը մենք պատասխանատվություն կարող ենք անգամ ամեն գիտակից մարդը հասկանում է, որ դա աշխարհի ամենահաճելի գործը չի մարդկանց համար, բայց դա կարող է անհրաժեշտ պահի, այստեղ շատ կարևոր է, մենք հիմա նաև դրդում են ինչ-որ տարբեր աննպատակ գործողությունների, որոնց բանը իմաստը միայն կարող է լինել դից վճռականություն ցույց տալը, չգիտեմ, մանդատները դրեք կամ ինչ-որ անհրաժեշտ պահի այդ բոլոր գործիքները կարող են իսկապես բազմապատկված արդյունք տալ։ Իրոք, մեր խնդիրը խնդիր ստեղծելն է իշխանության համար, ոչ թե մեզ ինքներս մեզ մեր գործիքների ձերկելը, ինքներս մեզ ասացնել են հանրության այդ ազգային դաշտին, ով գոնե հույս է կապում։ Գիտեմ, որ հիասթափության ալիքը իսկապես մեծ է եւ դա բնական է այս պայմաններում, ինչը պիտի ոգևորող լիներ, բայց շատ կարեւոր եմ համարում, դուք նաեւ քիչ առաջ ասում էիք, որ արդյունքի չասակ, այո, գլխավոր նպատակին հասնել չի աջողվել, դա հակառակը պնդել հիմարություն է։ Ոչ միայն հիասթափել պետք չի, բայց ես ուզում եմ մենք արձանագրենք այս կարևոր արձանագրումը, որտեվ էլի եմ ասում, ես չեմ ասում, իմ գործընկերները չեն ասում, Իշխան Սաղաթելյանը չի ասում, Թշնամական պետության ղեկավարներն են ասում, Հայաստանի Հանրապետությունը փողոց դուրս եկած մարդիկ կարողացել են հետաձգել Հայաստանի կապիտուլյացիան, մենք մի քայլ ենք հետեղել այդ չեղարկելուց այդ գործընթացը, ուրեմն նոր ուժերի մոբիլիզացիայով պիտի կարողանանք դա անել, սա է առաջմղող ուժը։ Շնորհակալություն, Հյուրներ, ազգային ժողովի պատգամավոր, հայ եղափոխական դաշնակցության ներկայացուցիչ Քրիստինե Վարդանյանը, եւ միշտ ասում եմ, շատ ուրախ եմ, որ այսպիսի նոր էներգիայով, նոր ուժով մենք գործիչներ ունենք քաղաքական այս դաշտում իրականության մեջ եւ խորհրդարանում։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն, որ հետեւում եք մեզ, մնացեք մեզ հետ, քիչ անց մենք նորից կաշխատենք ուղիղ եթերում։